Նայի կոմոց աղկե փունջիկային է տեղով էլի։ Ոնց որ 10։ Քիչ չի բայց։ Ախպեր, այդքան ինչներիս է պետք։ Դե ես եմ այն անգամ որ իրանք գրեցին, ոնց որ 20 հատ գրեցին։ Դրա համար էլ այս անգամ մենք ենք գրում ու սաղ մեր ճաշակով։ Արա աղբերական արի ասենք թող իրանք անեն էլի։ Չէ, ախպեր, որոշել ենք։ Չէ, մենք մեր ուզածով ենք սաղ անելու, վերջում իրանց ասելու ենք։ Արսանիքի պատրաստություններն են։ Եվ լուղջ ես ասում։ Հա, աղբերս, վերջապես։ Ես ինչ լավ բան ասեք։ Այսքան բանի մեջ գոնե մի լավ բան։ Հա, բայց Սառան ու Մարիամը չգիտեն, հանկարծ իրենց մոտ բան չասես։ Ինչ վերջը ունեք ուզում ասեք, հա։ Դե չէ, այնց կասենք, որ հասցեն են պատրաստվել, ուղղակի որ հիմա ասենք 100% գլուխինը ստանալու են ենք խոսալ։ Լսի Մաքս, բա դուք չեք պատրաստվում։ Մաքս, եկեք էլի մեր հետ։ Եկեք էլի մեր հետ։ Ախպեր կարող եք իրենց քաղաքից դուրս են գնում, որ ասում ես եկեք մեր հետ։ Լավ չես ասենք, ինչ ասեցի։ Չէ, տղեկ։ Վերջը։ Լավ է, ախպերս, պաստորեն դու էլ ես տեսել այդ վիդեոն։ Դե երկար պատմություն է, հետո կպատմեմ։ Լավ, ուզում ես ես երկորը կխոսան կպատմեմ։ Լավ, ախպերս։ Միկա, ինչ ես տենց բան արել։ Դու էլ ես տեսել։ Ասեմ ավելին ոչ միայն տեսել եմ, այլ նաև լսել եմ։ Այդ վիդեոն YouTube գցելու իմաստը որն էր, կարաս ասես։ Պարտադիր պետք է ամբողջ աշխարհը իմանար ինչ է կատարվում մեր հարաբերություններում։ Չես հասկանում, որ այդ ամենը չմենակ ինձ ու քեզ է վերաբերվում։ Հələ մի բանա ժպտում ես, հա։ Չէ, դու իսկականից չես հասկանում, որ մենակ ինձ ու քեզ է վերաբերվում։ Հիմա ամբողջ աշխարհը ընկած Անուշիկին ամ անգալիս, թե ում ես դու սեր խոստովանել։ Երևի մնացած կեսներ քո հետևից են, չէ՞ ընկած։ Հա, դժը լրագրող էր զանգել։ Ոյ մամա ջան, լրիվ պարապ են մնացել ես մարդիկ։ Դու իրոք մտածում ես, որ պետք չէր այդ վիդեոն գցել։ Հա, իհարկե պետք չէր։ Իբր էդ ինչ ցուցամոլություն է, տեսեք, ինչ լավ տղա եմ, Անուշիկին ոնց եմ սիրում։ Ոյ լավ է, գոնե տենց մի ժպտա, տեղից նայ ջղայնացած է։ Դե չեմ կարող չժպտամ։ Ես իրոք շատ երջանիկ եմ, որ դու տենց ես մտածում։ Որովհետև ես ամբողջ օրը մտածում եմ, ասում եմ, բա որ հանկարծ Անուշիկին էլ դուր գա այդ վիդեոն։ Ոնց կարա դուր գա, եթե իմ անձնական կյանքը դարձել է ինչ-որ քննարկման առարկա։ Ախր դրանով չի որոշվում մեր սերն ու նվիրվածությունը իրար հանդեպ։ Դու մտածում էիր, որ իմ դուրը կգա դրա համար ես տենց բան արել։ Բայց Անուշիկը հետ իրականում ես չեմ գցել YouTube։ Բայելով ա գցել։ Լավ պետք է գցել, ում մոտ կար այդ վիդեոն։ Գրիգի։ Չէ մի րոպե, Գրիգի մոտ որտեղից պետք է լիներ։ Անուշիկն ա գցել։ Ու իրա կարծիքով ուզեցել է վրեժ լուծի, էլի։ Հիմա պարզ է ամեն ինչ։ Բա հիմա ինչ ենք անելու։ Երեկվանից հետ եմ մտածում ինչ պետք է անեմ։ Չնայած են Գրիգը մի հատ շատ լավ տարբերակ առաջարկեց։ Ինչ տարբերակ։ Դե ասում են այ տենց վիդեոները ընդհանրապես մոռացվելու համար դրանից ավելի բուն վիդեո է պետք գցել, էլի հասկանում ես։ Հա, լավ էլ բան է առաջարկել։ Կարելի է օրինակ ինչ-որ կատու գտնել, այդ կատուի հետ ծիծաղալով վիդեո նկարել, գցել ինտերնետ։ Ավելի Անուշիկ ինչ կատուի վիդեո։ Չէ, այստեղ լրիվ ուրիշ բան է պետք մտածել։ Նենց բան, որ ասենք շատ շուտ մոռացվի։
Դե ամեն դեպքում գործող տարբերակ է։ Հիմա մարդկանց նոր բան է պետք, որ այդ քննարկեն։ Լավ, դու մի անհանգստացի, մի մտածի, ես ամեն ինչ կկազմակերպեմ ու երկորից այդ վիդեոյի մասին ամեն ինչ կմոռանամ։ Հա, բայց տեսնես ինչի է այդպես բան արել։ Երևի ահա որ նեղված ու վիրավորված։ Ախր պետք է այդ մի օրներ էլի սպասեիր։ Համել ինքը ինչ մեղավոր է տանը նստած դու իրեն վիդեո ես ուղարկել, ինչ իմանա որ գրիքն է։ Վայ Անուշիկ, դու ինչ բարի ես։ Այն մյուս Անուշիկին, որ մնար, ինքը ամբողջ օրը քեզ կնեղացներ։ Իր խնդիրը քո հետ է, ոչ թե իմ։ Ինքը քո հետ չի կարա խնդիր ունենա։ Թող փորձի իլ։ Դու հանգիստ եղի, ես ամեն ինչ կկարգավորեմ։ Բայց չիմացար։ Այդ վիդեոից հետո նենց հայտնի եմ դարձել, որ արդեն լրագրողներն են զանգում հարցազրույցից։ Բա ինչ ասեցիր։ Արի գնանք բուֆետ, կպատմեմ, հա։ Բարելույս։ Ես արդեն գնում ես։ Այն։ Գնամ որ հասցնեմ կրկնեմ։ Ուշանում եմ։ Չէ, տենց չի լինի։ Նստի նախաճաշում ենք։ Ինքներս էլի իրոք շտապում եմ գնամ համալսարանում սուրճ կխմեմ, հա։ Այսինքն ես առավոտ շուտ այսքան տանջվում եմ պատրաստեմ, դու ինձ ասես գնամ համալսարանում սուրճ կխմեմ։ Լավ, ոնց տեսնում եմ տրամադրությունից շատ բարձր է։ Նենց որ չեմ ուզում փչացնեմ, բայց իմացի որ ուշանում եմ։ Շնորհակալություն, դուք շատ բարի եք։ Իրեն շատ մեծ սիրով եմ պատրաստել։ Ես չեմ էլ կասկածում։ Ասում եմ, ես վերջերս շատ խառն ես, անընդհատ օֆիսի գործերով ես, որ տուն էլ գալիս ես, մեկա էլի օֆիսի գործերով ես զբաղված, քեզ հանգիստ է պետք։ Հա, այն գիտեմ, ուղղակի հիմա իրոք շատ պատասխանատու պահ, մի խոսքով շատ խառն եմ։ Բայց լավ էր, չէ՞ օֆիսի գործերը, ինչ-որ խնդիր է առաջացել։ Հա, շատ լուրջ խնդիր կա։ Դե վտանգ կա, որ կարող է օֆիսը սննք ճանաչվի։ Մի խոսքով նաև վտանգ կա, որ հնարավոր է փակվի։ Ու ես չեմ կարող երեխեքին մենակ թողնել։ Եթե չկարողանանք ես մի դատական գործը հաղթել, շատ մեծ տուգանքներ է նախատեսված։ Լավ չի։ Բա ո՞նց եք պատրաստում տակից դուրս գաք։ Վերջի վերջո դուք գործում եք այդ ասպարեզում շատ փորձառու ու պրոֆեսիոնալ մարդկանց հետ։ Ին կապ չունի, որ իրանք շատ փորձառու են։ Դե այդ չի նշանակում, որ ամեն ինչ իրանց ձեռքերում է։ Այստեղ գիտելիքն էլ է շատ կարևոր։ Իսկ մերոնք այդ ոլորտում Բարք Աստծո, շատ թմուտ մասնագետներ են։ Իսկ ինչ ծրագրեր եք մշակել, որն է լինելու ձեր առաջի քայլը։ Ինքներս էլ ուղղակի իրոք շատ եմ շտապում։ Գիտեմ, որ ամեն ինչ շատ համով է սարքել, բայց կներես որ չկարողացա ուտել։ Ոչինչ։ Դուք դեռ ինեսային լավ չեք ճանաչում, ես ժամանակի ընթացքում սաղ պարզելու եմ։ Սարային ու Մայրամի մոտ ես, հաստատ 1000 հոգանոց հարսանիք են անելու։ Դրա համար էլ մենք մեր ուզածով ենք կազմակերպելու, բայց Մաքս դու պետք է օգնես մեզ։ Ինչ պետք է պատրաստել։ Բայց Էլենին բան չասես հանկարծ։ Երեխեք, ինչ կա։ Ոնց եք։ Բա Զառան չի եկել։ Դուք ավելի շուտ կիմանաք։ Լավ գալու է։ Հա, գալու է, բա ինչ անելու։ Լավ, մենք արդեն պետք է օֆիս գնանք։ Բայց ինչ թղթեր են։ Այս վերջի հաշվարկներն են։ Վայ, բատուրն է։
Ինչ եղավ։ Եթե օֆիսի հաշվարկներն են, ուրեմն ես պետքա տեսնեմ։ Կգնանք օֆիս կտեսնես։ Հայելի Մարիամի չօգնեցիր դու, ստե գործ օֆիսում գործ։ Ամել պետքա կոնկրետ աշխատանքային ժամեր գծենք, սա չի կարա լինի։ Էլ չսկսես, հա։ Արի դու ինչ ես հասկանում։ Արի ես արի կբացատրեմ։ Արի։ Լավ ժողովուրդ, ես պետքա պահեստ գնամ, հետո կգամ օֆիս մաքս։ Լավ դա ես ու Էլենը կգնանք միջև քննես։ Ես չեմ գալիս հիմա օֆիս։ Մի քիչ գործ ունեմ։ Ինչ գործ։ Խանութ պետք է մտնեմ։ Մենակ։ Հա ինչի։ Դե ես իմ սենց պահերին աղջիկներով հավաքվում եք իրար հետ եք գնում։ Չէ, այս այդ դեպքը չի։ Ընդհանրապես մտնել եմ մի փոքր բան վերցնեմ, դուրս գամ էլի։ Ես կտանեմ։ Չէ, Մաքս։ Օֆիսում պիտի մարդ լինի, չէ՞, դու գնա, հետո ես կգամ օֆիս մի անգամից։ Լավ։ Ես շուտ գնամ կտեսնենք։ Էլեն։ Ես քեզ շատ կարևոր բան ունեմ զգուշացնել։ Ինչ։ Եթե հանկարծ Արսենին հանդիպես ու մենակ լինես, չխոսես հետը, ճանապարհդ կփոխես, կխուսափես, կնստես տաքսի ու արագի մեջ կգնաս տեղից։ Մաքս, ես Արսենից չեմ վախենում։ Իրեն ես եմ վախենում, բայց իրանից չես, քո համար եմ վախենում։ Արսենն էլ առաջանը չի, այդ ես հասկացա, երբ որ աչքերի մեջ նայեցի։ Ինքը փոխվել է։ Փոխվել է, որովհետև ցավն է իրան փոխել։ Բայց ժամանակ կանցնի ամեն ինչ կհարթվի։ Հավատա Մաքս։ Հուսով եմ։ Կարող է կոֆե բերես խմենք։ Բերեմ։ Մի րոպե, իվարկյա։ Մի րոպե, ես ինչ տարասիկներ, ծաղիկներ են։ Նոր գործ եք սկսում։ Չէ։ Ես Զորինն ու Լյովինը։ Խնդրել եմ, որ քեզ բան չասեմ։ Մի րոպե։ Հարսանիքի եք պատրաստվում։ Հանկարծ ընկերուհիներից բան չասեմ։ Գիժես ո՞նց կարամ ընկերուհիներից բան չասեմ։ Իրանց հարսանիքին եմ պատրաստվում, իրանք չգիտեմ ո՞նց ես դու քեզ դա պատկերացնում, բայ։ Էլեն, տղեկը ուզում են ամեն ինչ կազմակերպեն, հետո ասեմ։ Որ նորից չսկսվի այդ 2 ամիս նախապատրաստական փուլը եւ այլն։ Հա, իհարկե, ես պատկերացրեցի, մենակ թե խնդրում եմ, էլի նենց չլինի, որ աղջիկների աչքերը նորից կապեք, բերեք ինչ որտեղ բարձվի այդ անգամ էլ իրանց հարսանիքն է։ Ես չեմ զարմանա, դուք տենց բաների ընդունակ եք, բայց ես թույլ չեմ տա։ Սարանը Մարիամը պետք է իմանան, որովհետև իրանք ուզում են այդ օրը ամենասիրունը լինեն։ Հա կհասցնեն ամեն ինչ։ Վայ, ինչը կհասցնեն, ախր դուք տղաները չեք պատկերացնում, հարսանիքը շատ երկար նախապատրաստական փուլ է պահանջում, նայ միջև հարսի շոր ես ընտրում, դա ահավոր բարդ է, հետո դիմահարդարումը, հետո այդ դիմահարդարման հետ պետք է հասկանաս բարձրահարդարումը ոնց պետք է արվի։ Ու հետո ձեզանից գողգող որ ստեղ գրել եք տարոսիկներ, ծաղիկներ, դու չգիտես, որ տարոսիկները պետք է հարսը ընտրի, որովհետև որ հարսն է ընտրում տալիս է, դա նշանակում է, որ հաջողություն պետք է բերի այն մարդկանց, ում տալիս է ու ովքեր դեռ ամուսնացած չեն։ Ու հետո Մաքս ամենակարևորը։ Էլեն դու էլ ես ուզում։ Ինչ է։ Էլեն նենց ոգևորված ես խոսում, ես թվում է քո համար ես պատրաստվելու ու քո մասին ես խոսում։ Չէ։ Չէ, ես սենց չեմ պատկերացնում։ Էլեն ես քեզ խոսք եմ տալիս։ Հենց այս խառնաշփոթը անցնի, ես անպայման քո ուզած հարսանիքը կկազմակերպեմ։ Հավատում ես չէ՞ ինձ։ Հələ բայց մի հատ տենամետ ինչ եք գրել, էլի։
Երեխեք ասում եմ ինչ լավ է, չէ՞, իսամյակ բոլորս լավ ենք անցնել գրությունները։ Երևի բոլորիս կյանքում ինչ որ լավ բան կատարվում է դրանից է։ Հա, բայց մի բան կա, այն չի։ Չեմ հասկանում ինչ։ Ասենք Միկան երբ եք տեսեք գիրք կարդալուց կամ քնության պատրաստվելուց։ Սերը շատ անհավանական բաների ընդունակ։ Էդ հաստատ։ Ասա Միկա ջան, քեզ պետք էր քո համար խախանդ ապրում էիր, էլի։ Հի։ Հենց է որ հիմա էլ ուշ չի կարաս վերադառնաս իմ կյանքիդ։ Չերազ ես։ Ես քեզ հանգիստ չեմ թողելու։ Երեխեք այնքան ուրախ եմ, որ ֆակուլտետս փոխեցի ու ձեզ հանդիպեցի։ Ինձ թվում է, էդ էլ իմ այս տարվա լավ իրադարձությունն է։ Լավ, Գրիգ ջան, նենց մի արա հուզվենք։ Մանավանդ Աննային չի կարելի հուզվել։ Երեխեք, ինչ հաճելի է, չէ՞, որ գտնվում ես նենց մարդկանց շրջապատում, որոնց հետ կարաս հանգիստ ծիծաղես։ Ձեր հետ շատ հաճելի է, բայց ես ու Անուշիկը պետքա գնանք տեղ ունենք գնալու։ Հա? Ուր ենք գնում։ Նույն Անուշիկ լավ էլի, չես հասկանում, ուղղակի ուզում եմ որ առանձին լինենք։ Համեր կարևոր չի թե որտեղ, կարևորը թե ում հետ։ Լավ, մենք գնանք, քանի Գրիգը շատ չի խորացել։ Լավ, դե կզանգեմ, հա։ Ձեզ բարի ժամանց։ Գրիգ, ամեն ինչ նորմալ է։ Հա։ Կուզես ես պաղպաղակ հյուրասիրեմ։ Ճիշտն ասած Կարենի հետ եմ պայմանավորված։ Հիմա պիտի հանդիպման գնամ։ Բայց մնամ մի ուրիշ անգամ։ Լավ, ուրեմն գնամ։ Իսկ ուզես քեզ ճանապարհեմ։ Չէ, Գրիգ ջան։ Ես ինքս կգնամ։ Դե կխոսենք հետո։ Առայժմ։ Առայժմ։ Աննա, ես ինչի հետ եկար, չէի շտապում, Ոչինչ, կզանգեմ կասեմ, որ ուշանալու եմ։ բայց ինչ ա եղել։ Ոչ մի բան։ Ուղղակի ուզեցի մի քիչ էլ քո հետ նստեմ, խոսեմ։ Գրիգ, գիտես, մենք ամեն մեկս մեր կյանքով ենք տարված ու ընդհանրապես չենք էլ մտածում, դու ինչ ես ուզում, ինչ ես զգում։ Բայց ինձ ինչ ա եղել, որ ամեն ինչ շատ լավ է։ Լավ, կձևացնեմ իբր հավատացի։ Ախր ես տեսա է ոնց ես նայում Անուշիկի ու Միկայի հետևից։ Ու գիտեմ, որ իրոք դժվար է քո համար հիմա։ Կարևորը իմ հայացքը չի։ Կարևորը այն է, որ Միկան Անուշիկը երջանիկ են իրար հետ։ Իմ համար կարևորը այն էր, որ ես տեսնեմ իմ սիրած աղջկա երջանկությունը։ Դու իսկական ընկեր ես, Գրիգ։ Ու ես վստահ եմ, որ ամեն մեկը չէր վարվի քեզ նման։ Դու Անուշիկից հրաժարվեցիր մենակ նրա համար, որ գիտեիր ուրիշին ա սիրում։ Հասկանում ես, այդ իսկական տղամարդկային քայլ էր քո կողմից։ Ճիշտ է, իմ արած ոչ մի քայլ ինձ երջանկություն չբերեց։ Բայց ես տեսնում եմ, որ իրենց երկուսի աչքերն է փայլում է։ Համել չես կարա ոչ մեկի ստիպես, որ քեզ սիրի։ Գրիգ, ես վստահ եմ, որ դու կհանդիպես այն միակին, ում շատ կսիրես ու ով քեզ շատ կսիրի։ Որովհետև դու իրոք արժանի ես դրան։ Բայց ինձ թվում է, որ ես Անուշիկի նման լավ աղջիկ էլ չեմ կարա հանդիպեմ։ Լավ էլի Գրիգ։ Սկսեց։ Դու Անուշիկին սկի նորմալ չես էլ ճանաչում։ Գիտես ինչքան թերություններ ունի։ Ուղղակի չեմ կարա հաշվեմ։ Հա, հիմա հույս ես տալի ինձ։ Չէ, ինչ հույս տալ։ Իսկ Անուշիկը գժի մեկն է։ Գիտես ինչքան գժություններ է անում։ Դու հաստատ չէիր դիմանա դրա գժություններին։ Ես կարծում եմ, որ քեզ ավելի հասուն, հավասարակշռված աղջիկ է պետք, որին դու հաստատ կգտնես, վստահ եմ։ Գիժա, բայց ինչի ես տենց ասում։ Դե որովհետև մենակ գիժը կարար Միկային սիրահարվեր։ Չէ, իրոք, Գրիգ։ Դու մի քիչ համբերատար եղի ու հաստատ կգտնես նրան։ Լավ, ոնց ասես։ Գրիգ, նոր ինչ-որ պաղպաղակից էիր խոսում, բան։ Հա, առաջարկս դեռ ուժի մեջ է։ Գնանք ուտենք։ Գնացինք։
Նորույթ շուկայում ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Կարելի է։ Օրի։ Ինչ ես եկել։ Չէ ուզում հեռախոսով քննարկենք։ Ինչ-որ բան ես ճշտել։ Դեռ չէ։ Ուրեմն իզուր ես եկել։ Արս խոստանում եմ, որ կիմանամ ամեն ինչ։ Ես քեզ արդեն ասել եմ, չէ, որ ես կվստահեմ քեզ այն ժամանակ, երբ դու ապացուցես, որ պատրաստ ես նույնիսկ Սարային դեմ գնալ։ Արս Սարան ինձ վստահում է։ Ինքը իր ասաղ գաղտնիքները ինձ ասում է։ Ուղղակի ժամանակ է պետք։ Ես վստահ եմ ինքը կբացվի ու ես ամեն ինչ կիմանամ։ Լավ։ Շատ լավ։ Հիմա եկել ես, որ այդքանը պատմես։ Արս եկել եմ քեզ տեսնեմ, ինչ կա դրա մեջ։ Ես աշխատանքի եմ ու զբաղված եմ։ Համել մենք պայմանավորվել էինք, որ աչքի չենք ընկնելու։ Պապան էլ հաճախ է այստեղ լինում ու ամեն վարքյան կարա ներս գա։ Հա, ճիշտ ես ասում։ Կներես, մոռացել էի։ Լավ։ Հիմա կարաս գնաս, հետո կխոսենք։ Ես հուսով եմ, որ այդ սառույցը որ սրտիդ մեջ ես փոմ ժամանակի ընթացքում։ Ջոպե, ինձ այդ լիրիկան թողալի։ Քեզ չի սազում։ Ինչ սառույց սրտի մեջ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես արդեն գնում եմ։ Հա, գնա, ես քեզ հետո կզանգեմ։ Հաջողություն։ Արսեն, ինչի էր եկել։ Ուղղակի։ Միացել եք։ Այնքան էլ չէ։ Արդեն ինչ է կատարվում, ինչ ես անում, ինչի դա պետք է աղջիկը։ Պետք է։ Ինքը ինձ հիմա պետք է։ Արսեն, մարդկանց օգտագործել քո նպատակների համար դա ստոր քայլ է, դա շատ վատ բան է։ Բայց ով ասեց, որ ես Ինեսային օգտագործում եմ։ Ինքն Սուրոյի աղջկա հետ չի ապրում, ամեն ինչ էր, Սարա, հա, Էլենի ու Մաքսի հետ մոտ են, չէ։ Ասա, որ շախմատի լավ պարտիա է սպասվում։ Իսկ Ինեսան ընդամենը պեշկա է։ Մի պեշկա ավել, մեկը պակաս, ոչ մի բան չի փոխում։ Բայց գիտես, շատ ժամանակ այդ պեշկան կարա մեծ օգուտ բերի։ Արդեն մի արա։ Ուղղակի կողքի սեղի։ Ես մեկը միտքս չեմ փոխելու։ Իսկ դու քո աջակցությամբ ու օգնությամբ կօգնես, որ ես մոռանամ, թե այսքան ժամանակ ինձ ինչքան բան ես թաքցրել։ Ուզում ես ազդել իմ վրա, հա։ Մեղադրելով ճնշում գործադրել։ Լսի։ Ես ոչ Էլենն եմ, ոչ Մաքսը, ոչ էլ Ինեսան։ Ինձ է դու չես կար այդ ձևով։ Իսկ ինձ թվում է, որ կարամ։ Ինքան բանից հետո, որ դուք եք իմ հետ առել։ Ինձ թվում է ինձ ամեն ինչ կարելի է։ Ոտազա ինձ ոչ մեկը չի կարող ինձ դրանում մեղադրել։ Արսեն, սպասի։ Ուր ես գնում։ Գործեր ունեմ։ Ավելի ուշ կգամ։ Միկա հիմա չես ասելու, ուր ենք գնում։ Վայ, Անուշիկ ջան, Աննան հասկացավ, Գրիգը հասկացավ, դու չհասկացար, ինչ է կատարվում։ Չէ, ինչ է կատարվում։ Վայ, Անուշիկ ջան, արևս կատարվում է այն, որ ես ուղղակի ուզում եի քո հետ առանձին մնային, խոսայինք, քայլեինք միասին։ Հա, բայց իրանք էլ մեր ընկերներն են, չէ։ Հա, իրանք էլի մեր ընկերներն են, հո մեր թշնամին չեն։
Ուղղակի ամենտեղ չենք տանելու հետներս։ Դու գիտես, որ քո հետ անցկացրած ամեն րոպեն իմ համար շատ կարևոր է։ Այ տենում ես, մենք նույն ձև ենք մտածում։ Ու մենք իրար համար ենք ստեղծված, արևս։ Նստենք։ Անուշիկ, քեզ մի բան եմ ուզում ասեմ։ Ասա։ Նայ, քերես իմ կյանքին շատ է խառնվում, ուզում եմ ինչ-որ բաներ փոխի իմ կյանքի մեջ։ Ու ես իրան ճանաչելով գիտեմ, որ ինքը հաստատ ուզենալու է քո հետ ինչ-որ թեմայից խոսա։ Եթե հանգարց գա ու բան խոսա, խնդրում եմ։ Ինքը ինչ-որ մտածում էր արդեն ինձ ասել է։ Ոնց ասել է, ինչ է ասել։ Նիկա, այդ կարևոր չի ինչ ասել, իր ասածները իմ համար նշանակություն չունեն։ Ինձ բացարձակ չի հետաքրքրում կողքից ինչ են խոսում մեր հարաբերությունների մասին։ Ես այդ մարդուն ոնց բացատրեմ։ 100 անգամ ասացի հեռու մնա, մի խառնվի իմ կյանքին, չի ստացվում մոտը։ Հանգստացի, հա։ Այստեղ կարևորը այն է, թե ես ու դու ինչ ենք մտածում։ Եթե մենք վստահ ենք մեր քայլերում, ուրեմն ոչ մի բան մեզ չի կարող խանգարել։ Իմ ու քո սերը ամեն ինչից վեր է։ Լավ, ովշմ լսի, Անուշիկ, սենց չի կարա շարունակվի։ Ինչ-որ բան կա մտքիդ։ Այն որ բոլորը պետք է իմանան, որ մեր մոտ ամեն ինչ շատ լուրջ է։ Իսկ դրան կա մի լուծում։ Ես պետք է քո ծնողների հետ ծանոթանամ։ Նիկա, լավ էլի հիմա չէ։ Մի քիչ էլ համբերի դրա ժամանակն էլ կգա, հա։ Չէ, Անուշիկ։ Ժամանակը եկել է ու իմաստ չկա ձգձգելու։ Հա, բայց Միկա, ախր Չէ, ոչ մի ախր, Անուշիկ։ Նենց մի արա գամ պատահական լրիվ ձեր տուն, դու էլ ու քո ծնողներն էլ ասենք վատ վիճակի մեջ հայտնվեք։ Դու իրանց հիմիկվանից նախապատրաստի, ասա Միկան գալու է։ Լավ։ Կանեմ նենց ոնց ուզում ես կխոսամ տնեցիկիս հետ։ Նայ, արևս, երբ դու իմ հետ ես, դու ոչ մի բանից չպետք է վախենաս։ Միշտ հիշի, յուրաքանչյուր փորձություն մենք կհաղթահարենք։ Կարևորը դու ժպտաս։ Այս ուրիշ բան։ Ես արդեն եկաք։ Շուտ վերջացրեցինք։ Դու էլ ես նոր հասնում։ Հանդիպում ունեի։ Ալևոնը դեռ չի եկել։ Լյովներ քեզ էր ման գալիս։ Այսօր տենց էլ չկարողացանք հանդիպել։ Դե հեսա կգա այստեղ կհանդիպեք էլի։ Ուղղակի կարոտում եմ։ Երեք չեք, միջև 8 ժամ իրար այստեղ աշխատում։ Հա, Մաքս, բայց այդ ինչ կապ ունի։ Ճիշտ է։ Իրականում եթե նույնիսկ կես ժամ չեն հանդիպում իրար, մեկը կարոտում են։ Ես ու Զորին էլ ենք տենց։ Երեխեք մի մոռացեք էլի, որ ես տեղ եմ ու տղա եմ։ Ու այդ ռոմանտիկ խոսակցություններս մի փոքր իմ սիրտը սկսեց խառնել։ Մաքս, լավ էլի։ Մեկ-մեկ լրիվ ուրիշ մարդ ես, մեկ-մեկ էլ լրիվ ոնց որ դպրոցական Մաքսը լինես։ Որն է ավելի լավը։ Պարզ չի, որ այն ուրիշ մարդ է։ Թե չէ դպրոցական Մաքսը շատ անտանելի էր, չէ։ Ես էլ դպրոցական Մաքսին եմ շատ սիրում։ Այդ ինչի որ։ Դե որովհետև ժամանակին Էլենը այդ Մաքսին է սիրում։ Լսի, ճիշտն ասած Էլենը ժամանակին շատ վատ ճաշակ ուներ։ Դե որ տենց է, ես էլ շատ կարևոր բան ունեմ ձեզ ասելու ու չեմ ասի։ Այդ ինչ պիտի ասես։ Ինչ ունես ասելու։ Մաքս, ասա էլի։ Չէ, չեմ ասել։ Մաքս, լավ էլի ասա, խոստանում ենք, որ մեզ խելոք կպահենք։ Հա, համ առաջվա Մաքսն էր շատ լավը, համ էլ հիմիկվա։ Մենք ուղղակի կատակ էինք անում։ Այդպես մի անգամից խոսքներդ հետ եք վերցնում, հա։ Հա, բա ոնց։ Մաքս, լավ էլի ասա։ Չեմ ասելու։ Դաղալ ես։ Հենց հիմա անցի գործի։ Չեմ աշխատելու, պարզա, մինչև չասես չեմ աշխատելու։ Ինչ ուզում ես արա։ Ճիշտ է։ Գործը դու լա եղավ։ Երեք մի մոռացեք, որ ես եմ ստեղ շեֆը։ Ու որ ուզեմ ձեր ասվա աշխատավարձից պահումներ կանեմ, նես որ հենց հիմա խելոք աշխատեք։ Չեմ նստել։ Նստեք ու աշխատեք։ Շուտ։ Նստի։ Նստի աշխատի։
ավտոները եկել են։ Ինչի ապրանքը չեք դատարկել։ Ոնց նայում եմ այդ ապրանքից ոչ մի բան չկաստ է։ Լևոն ջան չթողեցին։ Չհասկացա ով չթողեց։ Նայ։ Երկու տղամարդ եկան, էս տվեցին։ Ու ասացին, որ դեռ չեն կարող ապրանքը դատարկենք։ Ու ասացին, ինչ որ դատական գործ է գնում մեր ֆիրմայի հետ։ Հա, բայց այդ նոր պարտիայի հետ ինչ կապ ունի։ Աստորեն սաղոթերը ուզում եմ փակեն մեր։ Եվ, ավտոները կանգնած են։ Չեն դատարկել ապրանքը։ Ոչ չէ։ Բանց է գործի։ Երկու օրից այդ խանութի պատվերները պետք է հասնան տեղ։ Եթե չհասնեն, դե մեծ տուգանք է, չգիտեք դուք։ Թե սա հաշվարկը պետք է մի օրում անեք դուք։ Զորի հանգստացին եմ։ Եվ հանգստանալը որն է, մարդկանց գործ ես ասում գանանեն, գալիս տերում ես ոչ մի բան արած չի։ Թե պետք է սաղոր գանք ստեղ կանգնենք, որ ամեն ինչ նորմալ լինի, հա։ Զորի ինքը մեղավոր չէ, իր մեղքը չկաստ է։ Արի մենք շուտ գնանք օֆիս Մաքսի հետ քննարկելու բան կա։ Ինչա բան ա եղել։ Հա, արի ճանապարհին կասա։ Հիմա ինչ անենք մենք։ Անցեք ձեր գործին, ես իրիկուն գալու եմ ստուգեմ։ Սաղ ապրանքը դատարկած չեղավ, ոչ մեկին տուն չես թողում։ Ոնց բայց խնդրեմ կունենանք։ Խնդրեմ կունենան նրանք, ովքեր այսինչ ուզում են մեզ արանքից հանեն։ Ես ոնց հասկանում եմ, շատ լուրջ մենք ինչ-որ մեկին խանգարում ենք։ Դուք ու Ալենիկը արա վաղը զորին կգա պատվերների ցուցակով, կտեսակավորեք ու ամեն ինչ կանեք։ Ու այդ ավտոներն էլ երկար չեն կարա մնան, դա եկա փողա։ Լավ հասկացա։ Կանա ոնց պետք է։ Անուշ ջան։ Վայ մամա։ Ոնց վախացրիր։ Այդքան դեմքս վախենալու էր։ Չէ մամա ջան, ուղղակի դեմքդ եմ արդեն մոռացել։ Ինչի՞։ Որովհետև այնքան ագիտ հիվանդանոցներում մնում տարօրինակա, որ դու ինձ ճանաչեցիր։ Լավ էլ Անուշիկ ջան, դու շատ լավ գիտես մեր գործը։ Այդ հերթափոխները հիվանդանոցում, վիրահատություններ, արտակարգ դեպքեր, ախր մեծ աղջիկ ես, ես պիտի բացատրեմ քեզ։ Չէ, բացատրել պետք չի։ Ուղղակի պետք է հասկանալ, որ մեկ-մեկ ամբողջ աշխարհին պետք գալու հետ մեկտեղ նաև ձեր աղջկան եք պետք։ Ընկերներս արդեն զարմանում են, որ գալիս են մեր տուն ու դուք էլի տանը չեք։ Լավ լսի, ես հատուկ այսօր շուտ եմ եկել տուն։ Գործեր չկան։ Արի միասին մի բան կազմակերպենք։ Կամ դուրս գանք քայլենք, կամ խանութներով, ինչ կուզես։ Չեմ ուզում։ Լավ, հիմա ինչ ես նեղացել, հա։ Նես տպավորությունս նոր հասկացար, թե ինչ է կատարվում։ Միշտ սա է եղել մեր աշխատանքը, Անուշ ջան։ Այն պապայի դեմքը ընդհանրապես չեմ տեսնում։ Գիտես, ես տեսնում եմ, մենա ծանր հիվանդ են բերել մոտը, դանակահարված մի երիտասարդ տղա։ 6 ժամ ծանր վիրահատություն ա կատարել։ Ոյ լուրջ։ Հա։ Հետո։ Դե հետո ինչ, փրկել է այդ տղայի կյանքը, հիմա էլ հիվանդանոցում ոստիկանությունն է, մի խոսքով շատ խառն է։ Արզա։ Անուշիկ ջան, էլի բան կա, ինչից նեղված ես։ Ճիշտն ասա։ Ահա։ Լավ է, ոչ մի բան։ Անուշ ջան, ես զգում եմ, քեզ հետ մի բան կատարվում է, ասա իմանամ բալես։ Մամա։ Ջան։ Ես ընկեր ունեմ։ Ոչինչ։ Դե իհարկե դու արդեն մեծ աղջիկ ես։ Բնական է, որ քո կյանքում մեկը կարող է լինել, բայց հələ պատմի տեսնեմ ով է։ Քեզ իրոք հետաքրքիր է։ Դու իսկապես արդեն ինձ նեղացնում ես։ Իհարկե հետաքրքիր է, պատմել է։ Լավ կպատմեմ։ Դե։ Մամա, բայց պապային ոնց ենք ասելու։ Դու ինձ հələ պատմի, հետո միասին կհասկանանք ոնց անենք։
չնայած պետքա papayin տանը բռնացնենք, որ մի բան պատմենք։ Ճիշտ է։ Լավ լսի։ Անունը Միկա է, մեր համալսարանից է։ Ահա։ Բարևանի։ Կներես խնդրում եմ, որ այսքան ուշ եմ գալիս։ Կներես խնդրում եմ քեզ ու քո սիրտը չխնայելու համար։ Չգիտես ինչի ես դեռ հույս ունեմ, որ մի օր կներես։ Ու ինչ-որ մի ձև նշան կտաս, որ ներել ես։ Չես եկել։ Արսեն։ Ինչ երեսով ես եկել ստեղ։ Շուտ վանից էի ուզում գալ։ Ուղղակի համարձակությունս այսօր ներեց։ Շատ իզուր։ Դու ստեղ գալու իրավունք չունես։ Ինչ մտածում էիր կգաս, խոսես կթեթևանաս, հա։ Ամի մարդու մոտով սիրտը ծանրացած հեռացավ։ Արսեն, իմ սիրտը չի էլ թեթևանը։ Ինչ մեղք ես։ Կարող սպասում ես, որ պետք է կարեկցեմ քեզ։ Չէ, ես չեմ ուզում կարեկցես։ Ուղղակի ուզում եմ հասկանաս։ Բայց եթե սենց չարությամբ լծվես, չես հասկանա։ Իսկ եթե չհասկանաս, չես էլ ների, Արսեն։ Որովհետև չեմ ուզում հասկանամ։ Չեմ ուզում ներեմ ոչ քեզ, ոչ Մաքսին։ Հակառակը։ Ուզում եմ ամբողջ կյանքս ատեմ ձեզ։ Արսեն ես դու չես։ Դու ուղղակի հիմա բարկացած ես իրոք։ Արս ես հասկանում եմ, որ այս ցավը չի մեղմանա, ուղղակի։ Չէ։ Դու չես հասկանում։ Հասկանալու համար ես պետք է սպանեի Մաքսին։